Ես Աստղիկ Բաղդասարյանն եմ, ապրում եմ Գեղարքունիքի մարզի Այգուտ գյուղում։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեզանից, շատ, որովհետև գիտենք, թե ինչ է տալիս գովը գյուղացուն, որ շատ-շատ պետք է, չգիտեմ կներեք, ուզում եմ։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, երևի դուք հասկացաք մեր միտքը։ Այս բարեգործական ընկերությանն էլ շատ շնորհակալ եմ, Հյուսիսային Կարոլինայի Սլավիկ ցերկուի շատ-շատ շնորհակալ եմ։ Կներեք, մենք առաջ ունեինք գով, բայց երկու տարիա չունենք, ուզգում ենք դրա կարիք շատ, որովհետև գյուղացին առանց գովի չի կարա երևի։ Գյուղում ապրել դառնում անիմաստ, եթե եկամ միայն անասունն է տալիս գյուղացին, բայց դա եթե չի լինում, արդեն անիմաստ է գյուղում ապրել։ Այս գովը երևի մեզ շատ շատ պետք էր։ Շնորհակալ եմ ձեզ։